Սահակյանը Անդրանիկ Մարգարյանը իր ողջ կյանքը նվիրել էր Հայաստանի անկախությանը եւ պետականության կայացմանը եւ այդ տարիները իր վարչապետության ներնորագույն պատմության մեջ մխրճվել են որպես տնտեսական կայունության զարգացման նոր ձեռբերումների Հայաստանի միջազգային հեղինակության աճի տարիներ, որոնք որ այո 7 տարվա վարչապետության ընթացքում նախ եւ առաջ Անդրանիկ Մարգարյանի եւ իր քաղաքական թիմի աշխատանքի ամենօրյա աշխատանքի արդյունքներից էին։ Կարող եմ ասել, որ լինելով քաղբանտարկյալ ժամանակին, որովհետեւ գիտեք, մեր քուսակցության ակունքները գալիս են հենց այդ գաղափարից, սովետական միության ժամանակ երկուսակցության հիմնադիր բազմաթիվ այրեր նստել էին սովետական բանտերում, այդ թվում Լուսահոգի վարչապետը շատ լավ գիտեր խոսքի արժեքը, շատ լավ գիտեր քաղաքական սկզբունքայնության արժեքը եւ պայքարող տեսակեր, տեսակ, որը անցավ թող ու բողով եւ իր վարչապետության տարիներին դարձավ սիրված վարչապետը։ Այս դժվար բան էր, բայց նա կարողանում էր քաղաքական դաշտում եւս մերան հանդիսանալ տարբեր քաղաքական ուժերի միջեւ անհանդուրժողականությունը արագ բարձրանում էր եւ կարծում եմ հրաշալի թիմեր այդ ժամանակ աշխատում՝ նախագահ Ռոբերտ Քոչարյան, վարչապետ Արմենիկ Մարգարյան, պաշտպանության նախարար Սերգ Սարգսյան, այս երիտասարդ հասկայական աշխատանք էր կատարում միասին անվտանգությունից մինչև տնտեսություն եւ այսօր քաղաքական դաշտում այս սկսած պատկանի տեղը կատարում են այս մի քիչ փորձեց այդ տեղը լսել Լուսահոգի Վահանովանը դա շատ ծանոթ է եւ շատ կարող է այս քաղաքական աշխատության դերման պայմանը այս ամենի մեջ նաեւ հայկականությունը պահելով ինչ ասենք հսկաները գնում են համաձայնած քաղաքական օլիմպոսից եւ գաճոցների հետ գալիս Պարոն Աշոտյան, 2018 թվականը թե այնուամենայնիվ դեռևս չի եկել այն երազած Հայաստանը, որը ուզում էր, որը ցանկանում էր տեսնել Անդրանիկ Մարգարյանը։ Այսինքն երազած Հայաստանը հասկացում է ամենօրյա process է, ոչ կա այնպիսի մի պահ, երբ ասես, ահա, սա իմ արդեն երազած ընտանիքն է, երազած Հայաստանն է, երազած կյանքն է, բայց մինչև 2018 թվականը իր մահից հետո հանրապետական շարունակել է այն ավանդույթները, որոնց նախատեսված է եղել։ Այդու Անդրանիկ Մարգարյանի գործունեության ավանդույթները պետական ամենության, պետական ինստիտուտների կայացման, որովհետև այդ իշ բազմաթիվ քաղաքական մտքերից նաև այս մեկը, որ պահանջատեր լինելուց առաջ պետք է հայրենատեր լինել, այսինքն դեր ունեն հայրենության հատվածին, որ արդեն մերն է, այստեղ կառուցել ուժեղ պետություն եւ ուժեղ Հայաստանի Հանրապետությունով հավակնել մեր պատմական արթարության վերականգնմանը, որովհետեւ այսօր դա դժվար է հասկանալ, որովհետեւ մենք տեսնում ենք, ոնց է քանդվում պետությունը, ոնց է մարազրկվում պետությունը, ոնց է ոչնչանում պետությունը իր հասկացության մեջ, բայց այն տարիները պետության ամրապնդման ուժեղ պետություն ունենալու տարիներ էին, ուժեղ բանակ, ուժեղ տնտեսություն, ուժեղ դիվանագիտություն, ուժեղ քաղաքական դաշտ, ես պատգամավոր եմ եղել իր տարիների ընթացքում, իր վարչապետության տարիների ընթացքում, ավելորդ չեմ նշել, որ իմ քաղաքական կարիերայի մեկնարկը տրվել է իր շնորհիվ, ինքն է կանաչվել վառարի բազմաթիվ երիտասարդների համար, որոնց 2001 թվականին տեսավ, ծանոթացավ, վստահեց եւ ամեն տարի այդ մենթորությունը, որ ինչպես այսօր կասեն, այն ժամանակ էլ բառը չկա, մենթորությունը անում էր, միտեղ հուշելով, միտեղ խրախուսելով, միտեղ ջղայնանալով բազմաթիվ պատմությունների դարի հետ, բոլորը ջերմեն եւ լուսավոր, անգամ իր ջղայնության պահին, որով երբեմն տեղի ունենում, նա մեկը լուսավոր էր ու բարի, որտեղ հնարավոր չէ մեղանալ այսքան արևասեր ու բարի, այնպես նաեւ անձամբ